Բարև ձեզ, այսօրվա անդրադարձը մեր երկրի Հայաստանի բրենդի ձևավորման գործընթացի մասին է։ Երբ ասում ենք Փարիզ, հասկանում ենք Էֆելյան աշտարակ նորաձևություն։ Նյու Յորքի դեպքում բիզնես էներգիա, Տոկիո ժամանակակից տեխնոլոգիաներ, Եգիպտոս հին մշակույթ բուրգեր, Ռոմ դասական ճարտարապետություն։ Եթե Հայաստան, ապա պատասխանը միանշանակ չէ։ Հենց այդ հարցի պատասխանն ենք այսօր փորձելու ուրվագծել մեր հերթական անդրադարձի շրջանակներում։ Պետության բրենդի ձևավորումը ցանկացած երկրի ճանաչելիությանն ուղղված ռազմավարական գործընթաց է։ Նախ պետք է սահմանել, թե ինչ է բրենդը եւ ինչով է այն տարբերվում ընդհանուր սովորական անուններից։ Բրենդ կարող է լինել ցանկացած անուն։ Մեր դեպքում նմանատիպ անուններ կարող են լինել Հայաստան, Ծիրանի երկիր, Արաջին քրիստոնյա երկիր, Նոյի հետևորդներ եւ այլն։ Բրենդը ցանկացած անուն ապրանքանիշ է, որը լսարանի մոտ առաջացնում է դրական գնահատական։ Եթե փորձենք տարբերակել բրենդը ապրանքանիշից, ապա կարելի է նշել, որ ապրանքանիշն իրավական կատեգորիա է, իսկ բրենդը ապրանքի, այսպես կոչված ինտելեկտուալ մասը։ Շատ երկրներում բրենդի գինը ներառված է կազմակերպության ընդհանուր գնի մեջ, դրանով իսկ կազմակերպության գինը բարձրացնելով նույնիսկ մինչև 600%-ով։ Եթե մենք խոսում ենք պետության բրենդից, ինքը մի քանի բաղադրիչներ ունի։ Սրանցից մեկի բացակայության, եթե 5 ուղղությամբ աշխատանքը իրականացվում է, բայց մեկը չի իրականացում, այն ամբողջական չի կարողանում իր նպատակին հասնել։ Մի շարք բրիտանացի գիտնականներ փորձել են գնահատել տարբեր երկրների բրենդները։ Օրինակ Ռուսաստանի բրենդը գնահատվել է 633 միլիարդ դոլար։ Այստեղ հարց է առաջանում, որքան արժե Հայաստանի բրենդը։ Իդեպ, ընդհանուր միտումների համաձայն երկրի բրենդը հիմնականում արժե երկրի համախառն ներքին արդյունքի 2-ից 10%-ը։ Մենք այդ ռեյտինգում որտեղում ենք։ Մենք այն տեղում ենք, որի մասին չարժի այսօր խոսել։ Այսինքն, մի բանի մասին խոսելու տարած նախ դու պետք է տեսնես դու ինչ քայլ ես անում։ Համակարգված պետական մարքեթինգ այսօր չի իրականացվում, որովհետև չկա այդ կառույցը։ Չկա այդ կառույցը, որը որ զբաղվում է պետական մարքեթինգով պրոֆեսիոնալ մակարդակով։ Անուղակի ձևով բնականա կան կառույցներ, էկոնոմիկայի նախարարություն, զբոսաշրջության, հա, բայց սրանք համակարգված բրենդինգային բրենդինգ չի։ Երկրների բրենդները կարելի է համեմատել ըստ դրանց կառուցվածքային բաղադրիչների։ Տուրիստների կողմից երկրի գրավչության գնահատում, մարդկային կապիտալ, արտահանվող ապրանքների որակ, երկրի մշակութային գրավչության գնահատում, կառավարության քաղաքականության արդարության գնահատում, երկրի գրավչության որպես մշտապես բնակվելու վայրի գնահատում։ Ըստ որոշ տեսաբանների, երկրի բրենդի ձևավորման քաղաքականությունը պետք է հիմնականում ուղղված լինի ներդրումների մակարդակի բարձրացմանը եւ ቱրիզմի զարգացմանը։ Եթե երկիրը ինքը առաջարկելու ինչ կարող է ունենալ։ Այո, մենք բիբլիական երկիր ենք։ Բայց բիբլիական երկիրը 20 կամ 100 հոգի գիտեն աշխարհում, որ Հայաստան բիբլիական երկիր է, առաջի քրիստոնյաներ են, չէ՞։ Մենք ամենքեր փորձում ենք դա արևմտյան աշխարհին ներկայացնել որպես բրենդ։ Առաջին պետականորեն քրիստոնեությունն ընդունված ժողովուրդ։ 100 հոգի կարող է գիտեն կամ 50 հոգի։ Բայց մնացածների համար դա ոչ նշանակություն ունի, բացարձակ նշանակություն չունեցող երևույթ է։ Ոչ ընդհանրապես ճանաչում են նման մարդկանց։ Այսինքն բրենդերը ըստ երևույթին շերտավորվածել են։ Մինչ օրս Հայաստանի բրենդի ձևավորման գործում նվազագույն քայլեր են կատարվել։ Նշենք դրանցից մի քանիսը։ CNN հեռուստաընկերությամբ Հայաստանի մասին պատմող տեսանյութի արկայություն, որը հեռարձակվել է ամբողջ աշխարհով։ Տեսահոլովակի հիմնական նպատակն է Հայաստանում ቱրիզմի զարգացումը։ Armenia, Noah's route, your route. Հայաստան ինչ զուգորդում է առաջացնում։ Ամբողջ խնդիրը պետք է դրվի սրա վրա։ Ինչ զուգորդում է առաջացնում, որովհետև այսօր ժամանակակից այս հարաբերություններում շուկայական վիրտուալ գաղափարներ են ստեղծում, որոնց դու այնուհետև բովանդակություն ես դնում։ Ամբողջ խնդիրը եւ ապրանքը, պետությունը չի դիրքավորվում շուկայում, այն դիրքավորվում է մարդկանց ուղեղներում։ Այս է ամբողջ ամենակարևոր գաղափարը, որը որ ես կուզեի ասել։ Եվ մենք պետք է հենց հետազոտությունը իրականացվի պետական մակարդակով։ Մշակութային իրադարձությունները ինչպիսիք են Հայաստանի օրեր, Հայաստանի տարի, որոնք կազմակերպվում են տարբեր երկրներում։ Սրանք ուղղված են Հայաստան բրենդի ձևավորմանը։ Օթանավականի վերանորոգումը, որի արդյունքում հյուրընկալման սրահը միջազգային չափանիշներին համապատասխանեցվեց, քանի որ զբոսաշրջիկներն առաջին տպավորություն են ստանում հենց երկրի օթանավականից։ Երկարատև բրենդեր կարող է ստեղծել, չէ՞։ Գերմանացի, ով է գերմանացին, ումից հարցնես,
կարգապահ, պրինցիպիալ, չէ, հենցա, հարյուրավոր տարի մարդկանց մեջ տենց է նստած, ունեն փիլիսոփաներ, հազար ու մի բան ունեն արվեստ, այդ մի կողմ է, բայց ասենք ինչ-որ բնավորության մի գիծ դառնում է բրենդ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը կարիք ունի աշխարհին ներկայանալու։ Այս դեպքում անհրաժեշտ է հասկանալ, թե մեր երկիրը ինչով է հայտնի աշխարհին։ Կարևորագույն խնդիրը, թե ինչ բնութագրիչ պետք է առաջին պլան մղվի և ինչ ձևով պետք է ներկայացված լինի։ Հայաստանը շատ փոքրիկ երկիր է, գեղեցիկ, լավ, բայց փոքրիկ երկիր է, և որպեսզի ճանաչեն Հայաստանը, պետք են մշակութային, գիտական, կրթական ինչ-որ պորտկումներ, որովհետև այսօր մենք չենք զարմացնի, ոչ նավթով, որ չունենք, ոչ հանքերով, որ չունենք, ոչ տեխնիկայով միջազգային կարևորության. Մենք ունենք մշակույթ, մենք ունենք տարավոր մշակույթ, մենք ունենք գիտություն, կրթություն, որոնք կարծում եմ ամենակարևոր են Հայաստանի համար. Բայց եթե մենք լռենք դրա մասին, չխոսենք և չանենք ոչինչ, ոչ մեկը չի իմանա աշխարհում։ Որոնք են Հայաստան բրենդի ձևավորման վրա ազդող գործոնները։ Հայկական Ծիրանն ազգային բրենդներից մեկը կարող է լինել։ Չնայած այսօր շուկայում կարելի հանդիպել աշխարհի տարբեր վայրերից բերված Ծիրանի տեսակները, որոնք միևնույնն է ներկայացվում են Հայկական Ծիրան պիտակով։ Ծիրանի որպես ազգային բրենդ դառնալը կարող է մեծապես ավելացնել արտահանման ծավալները, ինչն էլ ենթադրում են ներդրումներ տնտեսության ոլորտում։ Ծիրանը որպես բրենդ իր մեջ կարող է պարունակել բազմաթիվ ազանցիալ բրենդներ՝ շիր, մուրաբաներ, բնական հյութ, ոգելից խմիչք և այլն։ Ծիրանի ծառը նաև ունի մեկ այլ յուրահատկություն։ Պատահական չէ, որ Հայաստանի մեկ այլ խորհրդանիշ՝ դուդուկը պատրաստված է հենց ծիրանենու փայտից։ Եթե երկիրը իր մեջ, ասեք, ինտելեկտուալ պոտենցիալ այդ ոլորտում ինչ-որ բան կարողանա անի, դա բրենդ կարող է դառնալ։ Եթե գիտեք, տարբեր ազգեր սիրում են, չէ, նշել, որ այս գիտնականը կամ այս շախմատիստը կամ այս մեկը, ինքը մեծ արժեք է, բոլորը հարգում են։ Իհարկե, եթե միայն Շտենտաս բրենդ կդառնա, հրյաների բրենդը որտեղից է գալիս, հրյաների բրենդը գալիս է այդ հանճարի հրյաներից, հարյուրավոր, հազարավոր, որոնք որ համաշխարհային գիտության, արվեստի ամենտեղ հզորագույն ներդրում են արել։ Առայժմ հայտնի է Ոսկե Ծիրան մշակութային փառատոնը, որը ճիշտ է անմիջականորեն առնչություն չունի Ծիրանի հետ, բայց անվանումն արդեն ամեն ինչ ասում է, որը փառատոնի հատկապես արտասահմանցի մասնակիցների մոտ հետաքրքիր հարցեր առաջացնում հենց այս յուրահատուկ մրգի հանդեպ։ Ծիրանը դա միակ հայկական պտուղն է, որը ամրագրված է աշխարհի գրականության գրքերի, պատմության և հիշողությունների մեջ, Պրունոս Արմենյակը։ Ծիրանը ինքնին արդեն կարևոր ապրանքանիշ է Հայաստանի համար և երկրորդել տա կինոյի մեջ, կրկնել տա կինոյի մեջ, կարծում եմ, որ ճիշտ էր և այսօր Ոսկե Ծիրանը ոչ միայն կինոյի փառատոն է, այլ նաև աշխարհին պատմում է, թե ինչ է Ծիրանը Հայաստանի համար, դաշ է, կարծում եմ, որ կարևոր ճիշտ քայլ էր և այդ քայլը պետք է շարունակել։ Հայկական Ծիրանի գովաբանման ոչ ուղղակի քայլ կարելի է համարել Եվրատեսիլ երգի մրցույթում Հայաստանը ներկայացնող Ծիրանի կորիզ երգը։ Հայաստան բրենդի կարևորագույն տարերից է նաև խաչքարը։ Հայկական գորգերը նույնպես մեծ հետաքրքրություն են ներկայացնում։ Հայոց այբուբենն ու հնատիպ հայոց ձեռագրերի խոշորագույն պահոցն աշխարհում մատենադարանը ներկայումս մեծապես կարևորվում են երկրի բրենդի ձևավորման գործում։ Մատենադարանը վերջին տարիների, հատկապես վերջին 3 տարիների ընթացքում հայտարարված է մշակութային գերարժեք իսկապես և իշխանությունների և մեկենասների մշտական ուշադրության կենտրոնում է և արտակարգ պայմաններ, արտակարգ գեղարվեստական արժեք ունի նոր մասնաշենքը, հիմա արդեն հիմնանորոգվում է հին շենքը, հիմնական շենքը, որտեղ նախկին 1-2 ցուցասրահի փոխարեն ունենալու ենք շուրջ 11 ցուցասրահ, այդ թվում վիրտուալ մատենադարան ցուցասրահ դահլիճը, որը կտա մեր հյուրերի հետ ինտերակտիվ շփման հնարավորություն։
Եվ մենք մեծ հրապարակ ենք բացում մեր ազգային արժեքները հանրահռչակելու և աշխարհին ներկայացնելու համար։ Ես կարծում եմ, որ գերարժեք հայտարարելու համար Մատենադարանը ունի ոչ միայն անհրաժեշտ հոգևոր նշանակությունը, այլև այսօր նյութատեխնիկական անհրաժեշտ միջոցները, պայմանները հավուր պատշաճի ներկայանալու տարբեր, ուրեմն, մասնագիտական խմբերի, ժողովուրդների եւ այլն։ Ակնկալվում է, որ ընթացիկ տարում կազմակերպվող Երևանը գրքի համաշխարհային մայրաքաղաք և հայ գրատպության 500-ամյակի նվիրված հանդիսությունները մեծապես պետք է նպաստեն մեր երկրի ճանաչելիությանը։ Երկրի բրենդի ձևավորման գործում առանձնակի կարևորվում են նաև մշակութային արժեքները։ Արամ Խաչատուրյան, Շարլ, Լեգրան, այսպես կարող ենք մենք այդ մարդկանց և մարդիկ, որոնք որ իրենց անվանման բրենդով նաև պետության բյուջեն են հարստացրել, իրենց անվանման բրենդով դրական կերպարն են ստեղծել և տարածել։ Հայաստան բրենդի հնարավոր տարերից կարող են համարվել ջրային ռեսուրսները։ Կիրառելի է ջրերի երկիր Հայաստան կարգախոսը։ Հանքային ջրերը նույնպես Հայաստանում հայտնի են դարերի վեր։ Հայկական ամենահայտնի բրենդներից է մեզ համար խորհրդանիշ դարձած Լեռան, Արարատ անվանումը։ Դեռևս խորհրդային տարիներից Հայաստանը հայտնի է եղել նույն անուն կոնյակով։ Կարծում եմ, հիմա Հայաստանը չի կարող ունենալ նման բան, որ համատարած, ասեք, լայն մասշտաբով ինչ-որ բրենդ ստեղծի։ Չի կարող։ Այն էլ այն աշխարհում, որտեղ ամեն օր տարբեր ժողովուրդներ, տարբեր երկրներ ստեղծում են նորություններ, այն նորությունները, որը մենք ընդհանրապես անգամ դժվար ենք օգտագործում, չեմ ասում ընդհանրապես մասնակցում ենք դրանց ստեղծելուն, այլ անգամ շատ մեծ դժվարություններ կա այդ ամեն ինչը վերցնես ու ինքդ օգտագործես, մենք իհարկե այդ ոլորտներում երբեք չեք կարող մեզ ցույց տալ, որպես ասենք ինչ-որ մի բրենդ ունեցող կոնկրետ ժողովուրդ, որ ասեք մասնակցություն ունի այս կամ այն, չգիտեմ, ոլորտում։ Երկրի բրենդը միայն զբոսաշրջությանը չի վերաբերում։ Դրա վրա զգալի ազդեցություն են ունենում туриզմի հետ առաջին հայացքից կապ չունեցող երևույթները, ինչպիսիք են մարդու իրավունքները, ներքաղաքական վիճակը, օրինականության աստիճանը, արտահանվող արտադրանքի որակը, մշակույթը։ Այնպես որ նշված կետերում հաստատ անելիքներ շատ կան։ Հակառակ դեպքում երկրի բրենդը կլինի ոչ լիարժեք և դժվար թե ծառայի իր բուն նպատակին։ Կա ամերիկյան երազանք, բայց կա հայկական ջերմություն։ Երևանը օտարերկրյա զբոսաշրջիկների մոտ այն հիմնական ասոցիացիան, որ ասում էին, ջերմություն, ջերմություն, ջերմություն։ Եվ գիտեք հետաքրքիր ինչն էր, հարցվողների մեծ մասը ասում են, մեզ դուր են գալիս ձեր խցանումները, մեզ դուր են գալիս այն աղմուկը։ Պատկերացնում եք ինչի, այսինքն այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ շատերի համար սա իրենց համար այսպես էկզոտիկա է։ Բայց միանշանակ այն ուղղությունը, այն տրենդը, որը որ նշում էին, ասում էին, սա ջեր մարդկանց քաղաք է, մենք զգում ենք այդ ջերմությունը։ Այսօր զբոսաշրջիկների համար սուր մրցակցային պայքար են մղում ոչ միայն երկրները, այլև առանձին տուրիստական շրջաններ և քաղաքներ։ Այդ դեպքում նրանք մի կողմից օգտվում են երկրի բրենդի ճանաչվածությունից, մյուս կողմից էլ փորձում են ներկայացնել իրենցը։ Թողնել թո օբյեկտիվորեն ստեղծվի, թե ասեք նպաստել դրան։ Ես կարծում եմ, որ առաջինն է ճիշտ, դա պիտի թողնես, որ ինքը օբյեկտիվորեն ստեղծի, դու ինքդ էլ աշխատես քեզ վրա, երբ որ դու աշխատես, կստեղծվի, որովհետև եթե դու փորձես ստեղծես, դու անպայման 10 սխալ ես անելու, արհեստական, ինչքան դու ուզում ես հայկական եկեղեցիները լուսանկարի, ֆիլմեր հանի, միջնադարյան ցույց տուր, դու երբեք չես կարող հասկանալ ուրիշներին դա ինչ տեսակետից է հետաքրում։ Բայց ուրիշները կարող են նույն անգամ գան Հայաստան գնալ, լրիվ ուրիշ բան իրենց հետ տանեն։ Օրինակ, անգլիական Լիվերպուլ քաղաքը մեծ հաջողությամբ ներկայանում է որպես Եվրոպայի մշակութային կենտրոն, մասնավորապես օգտագործելով աշխարհի ամենահայտնի երաժշտական խմբի The Beatles-ի հայրենիքը լինելու փաստը։ Հայաստանյան իրականության պայմաններում բրենդի ձևավորման գործում առաջին, սակայն հիմնավոր քայլեր արդեն արվել են The Beautified Project Rock խմբի կողմից։
Մենք մի չափով այդ քայլերը արել ենք, հայտնվել ենք MTV-ով, BBC-ով, ներկայացրել ենք Հայաստանը. Այժմ ունենք պայմանագիր American Record Company հետ, որտեղ փորձում են մեզ մտնել American շուկա. Բայց դա հերիք չէ, որովհետև ես իմ այդ մյուզիկալնի բագաժը ստացել եմ Անգլիայում, ոչ թե Հայաստանում. Կամ եթե մենք այսօր հպարտանում ենք Շարլ Ազնավուրով կամ System of a Down-ով, իրանք է դուրսումն են այդ երաժշտությունը հավաքել իրանց մեջ և ներկայացրել լավ երաժշտություն։ Հայաստանում պետք է լինի այդ միջոցը, որ երիտասարդները տեսնեն և լսեն լավ, ես շատ, ինձ համար շատ հաճելի է, որ ինտերնետը հիմա շատ արագ է Հայաստանում, ու երիտասարդությունը արդեն, երբ որ նայում է օրինակ Adele-ի համերգը կամ Amy Winehouse-ի համերգը, արդեն սկսում է զգալ այն բան, որ Հայաստանում իրենց մատուցվել է որպես համերգ տարիների ընթացքում, դա համերգ չի եղել։ Այսօր Հայաստան այցելող զբոսաշրջիկների 60-ից 70% հեռու և ոչ վաղանցյալում սփյուռքահայ դարձած մեր հայրենակիցներն են։ Այցելության շարժարիթը շատ պարզ է ու կանխատեսելի, սակայն ինչքան էլ սփյուռքի հնարավորություններն անվերջանալի թվան, այնուամենայնիվ թե տնտեսական և թե քաղաքական տեսակետից մեզ համար խիստ կարևոր են օտարազգի զբոսաշրջիկների այցելությունները։ Օտարազգի զբոսաշրջիկներին գրավելու համար էլ անհրաժեշտ է աշխարհին ներկայացնել Հայաստանը որպես տուրիստական ուղություն և ձևավորել Հայաստան բրենդը։ Երբ որ մենք խոսում ենք միկրոմակարդակով բրենդի մասին, բրենդի արժեքը այսօր մի քանի անգամ ավելի բարձր, քան կապիտալի արժեքը, նյութական արժեքի, մի քանի անգամ ավելի բարձր է։ Մենք ապրում ենք բրենդների աշխարհում։ Մենք ապրում ենք, ուզենք թե չուզենք, դա այդպես է։ Գիտակցաբար, չգիտակ, եւ մենք երկիրը ընտրում ենք այնպես, ինչպես որ կընտրենք ապրանք։ Երբ որ մենք գնում ենք հանգստանալու, այստեղ գործում են ասոցիացիաները։ Ասոցիացիաները, մենք որտեղ ենք ուզում հանգստանալ, այս սա կախված ունես, թե ինչպիսի գովազդային արշավ է կազմակերպել, ինչպես են իրենք կարողացել դիրքավորվել մեր ուղեղում։ Եվ սրանից արդեն կախված մեր գնումն է գնում։ Եվ շատ երկրներ, շատ տուրիստական քաղաքներ մասնագիտացված ձևով փաթեթավորվել են և համապատասխան լսաներին ճիշտ ձևով մատուցում են։ Հայաստանի ազգային տուրիստական բրենդը ձևավորելու համար նախ և առաջ անհրաժեշտ է հասկանալ, թե ինչ գիտեն մեր երկրի մասին դրսում, ինչ են մեր մասին մտածում և ինչը կարող է մեզ էականորեն տարբերակել մեր մրցակիցներից։ Չէ՞ որ շատ հաճախ աշխարհագրությունից առանձնապես գլուխ չհանող եվրոպացին Արմենիան խառնում է Ռոմանիայի հետ։ Բրենդ ստեղծելու համար առաջին պետք է այդ բրենդային շուկան հասկանաս, ինչն է հետաքրում մարդկանց այստեղ։ Սա բավականին դժվար բան է, կարելի է դրանով զբաղվել, բայց ինձ թվում է ավելի լավ է մեզնով զբաղվենք։ Եթե զբաղվենք, բրենդը կստեղծվի։ Ցանկացած պետության համար բրենդի ձևավորումը ռազմավարական նշանակության խնդիր է։ Հատկապես արտաքին տնտեսական քաղաքականության արդյունավետությունը և տնտեսական աճի բնականոն զարգացումը մեծապես կախված են արտաքին շուկայում տվյալ երկրի ճանաչելիությունից և հեղինակությունից։ Բացի վերենշվածներից կան նաև պետությունների ընդունված խորհրդանիշեր՝ դրոշ, զինանշան, օրհներգ, ինչպես նաև կարգախոսներ, որոնք ճանաչելի են շատերին։ Բերենք պետությունների կարգախոսների մի քանի օրինակ. Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ամերիկյան Երազանք, Մեծ Բրիտանիա, Զով Բրիտանիա, Իտալիա, Քաղցր Կյանք, Գերմանիա, առաջընթաց տեխնոլոգիայի միջոցով, Շվեյցարիա, անձնական գաղտնիքի պահպանություն։ Այնուամենայնիվ, տվյալ պարագայում մեզ համար դեռևս անպատասխան 20-ամյա հարց է. իսկ ո՞րն է մեր երկրի բրենդը, ո՞րն է մեր պետության կարգախոսը։ Թե ինչը կլինի մեր երկրի բրենդը, ինչ կարգախոսով Հայաստանը կներկայանա աշխարհին և արդյունքում որքանով շահեկան վիճակում կհայտնվի մեր երկրի բրենդը, ցույց կտա ժամանակը։ Իդեպ կար ժամանակից պարզ կլինի նաև, թե որքանով մեր երկրի բրենդի մաս կազմող ծիրանը առատ ու մատչելի կլինի հենց մեր երկրի քաղաքացիների համար։ Իսկ Նոյան Անձրակերտ երկրում բրենդի փնտրտուքը դեռևս շարունակվելու է։ Հիշեցնեմ, որ անդրադարձը ներկայացված է սոցիալական ցանցերում, մենք ունենք նաև մեր հաղորդման բլոգը։ Հաջողություն։